մեծ համբավունի եւ նա գորգայլերի առաջնորդներ։ Ես միշտ ոգեշնչվել եմ նրա գործերով եւ գաղափարներով։ Հայրիկ որտեղ է, Ստամբուլում։ Հա։ Իսկ դուք իմ ծշնամիների երկրում, հա։ Բոկուս սրանցից։ Երեք շաբթի Շվեյցարիայում կլինես։ Հուսով եմ, եթե երեք շաբթի չհասցնեմ, դու մնա հյուրանոցում, ես մյուս օրը քեզ կգտնեմ։ Ասում են, երբ ժամացույցը կանգի առնում նաև կյանքի ժամանակը։ Քանի զավակ ունեք։ Չու եք հարցնում, ինձ ինձ լավ գիտեք։ Երեք տղա և աղջիկս Լեյլան։ Նա սիրում է մի տղայի, ով հայ։ Ես թուրք եմ, հետո ինչ։ Քեթրինի մայրը թուրք է։ Ինչ։ Ինչ տեսակ տղա է Դանիելը։ Նորմալ է, չէ՞։ Լավ տնտղի, մեզ նորմալ է պետք։ Ես սիրում եմ քեզ, Քեթրին։ Կյանքում այդքան երջանիկ չէ եղել, ինչպես մի քանի օր առաջ։ Հայրս ո՞նց է։ Վստահ չեմ, որ հորս մոտ ամեն ինչ կարգին է։ Սոֆիայում եմ, այդ բարի մարդկանց տոնն եմ, թեև այդ բարի մարդիկ։ Իմ պատմության հերոսները հայերեն չեն խոսում, բայց պատմությունն առավել քան հայկական է։ Այն բանից հետո ինչ 15 թվին արեցիք մեզ հետ։ Մենք հիմա ամեն լեզվով էլ խոսում ենք։ Դա եղել է 100 տարի առաջ, մենք ինչ կապ ունենք դրա հետ։ Ոնց կապ ունենք։ Ես հայ եմ։ Բարբարոս կեղտո թուրքի հետքը հարազատ ընկերոջը թրթված մարմնի վրա է սկսվում ու անհետանում է։ Ու ականջների մեջ միայն թուրքի հեռառոցն է ծնվում։ Դու Սուլեյմանի մոտ ես։ Չէ։ Ես գյուղ եմ գնում, Դեմիր։ Զանգեցի ասեմ, որ եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, իմանաս որտեղ եմ։ Երևան ստուդիան ներկայացնում է մի բախտիր բազմասերիանոց կինոնկարը։ Արդեն շուտով այս մասին կդարձվի էկրանից։ Ավելի քան 50 օր ստեղծագործական խումբ աշխատել է Արցախում։ Հայրս փակ մարդ էր, հաճախ չէր պատահում, որ նա մեզ, իր զավակներին, մասնակից դարձներ իր գործերին։ Մենք այդ պահին բոլորս տեղյակ էինք նրա տեղաշարժից, որը անհանգստության առանձին առիթ էր։ Նա շուտով դառնալու էր 85 տարեկան և իր կյանքի ընթացքում միշտ կարողացել էր զսպել իր զգացմունքները, նույնիսկ մորս թաղմանը լուռ էր, զուսպ և առանց արցունքի։ Բայց կար մի ակնհայտ ատելություն, որը երբեք չէր թաքցրել իր մորը սպանող հայերի հանդեպ։
գործերդ ինչպես են տղես։ Աղվոր են։ Լավ են, պապ ջան։ Երեք բայկերը կնակումբի ղեկավարի հետ եմ ծանոթացել։ Լավ է։ Նոր շրջապատ ունենաս, նոր ընկերներ, կցրվես։ Ինչից պետք է ծրվի։ Դասերից։ Հա։ Են աղջկան մտքիցը թանի։ Իմ հարսը հայ պիտի լինի։ Թորներս էլ մաքուր հայ։ Իսկ թե ինչպիսի հույզեր ուներ թուրքական բանակի հպարտսպան այդ պահին, միայն ինքը գիտեր։ Ինչ ակնկալիքներով էր գնում դեպի հայրենի վայրերը կրկին անհայտ է։ Նա կուզեր, որ իր լսածն ու իրականությունը իրար չհամապատասխանեին, որ ինչ որ հրաշքով հանդիպեր իր պապին, կարողանար իմանալ ծնողների վախճանի մասին։ Այսօր կգաս մեր տուն հավաքվում ենք։ Արդ կա։ Պապան տունը չի լինելու, գործուղման է մեկ։ Այս կողմերը շուշուտ եմ քշում։ Երևի մարդ է մահացել, թաղում եք եկե, հա։ Եթե չի մահացել, հնարավոր է, որ կմահանա։ Էդ ո՞նց։ Իմ ճանապարհը միշտ ձգում էր դեպի գերեզմանոց։ Ոչ մի տեղ կանգ չէի առնում։ Ինտո վերադառնում էի օդենավակայան։ Ինչ որ բան խանգարում էր ինձ գնալ հայրական տուն, այդ շեմն անցնել։ Չգիտեմ ինչ։ Ստեղ ոչ մի բան չի փոխվում։ Ցանկապատները, խուլ դռները, ու այս հեպած ոսպի հոտն է գալիս։ Կգտնեք ձեր տունը։ Այն կողմից ձախ։ Ժամանակին ստեղ հայեր են ապրել։ Հա, երևի դուք էլ եք հայ, հա։ Թուրքի նման չեք։ Ես քուրդ եմ, բայց հայեր միանգամից ճանաչում եմ։ Ես ցերկական բանակի սպա եմ, ձենդ կդրի։ Ձախ կմտնես ու մեքենան կանգնացնես։ Կներես, էֆենդի, խոսում եմ էլի, ինչ իմանամ ովով է։ Ստոպ, լավ է։ Այստեղ ինչ ճում եք։ Փոքր ժամանակ ինչքան եմ դես ու դեն քշել ես հավերին։ Ես հավերին։ Հա։ Կարծում ես, որ ծեր մարդա գլուխը թրցրել է ու այս հավերն էլ նույնն են, հա։ Էսա։ Հա, էսա։ Կարծես թե դռնակը ներկել են։ Այս առնվազն մի 5 տարվա բան է։ Հա, բայց տունը կա, էլի, ոտքի է։ Ոչ քանդել են, ոչ էլ վառել են։ Էդ է կարևոր։ Մի հատ տեսնենք։ Մարդ մոտ կա ստեղ։ Մի հատ տեսնենք։ Մարդ չկա։ Լավ, սպասի։ Ես կսպասեմ։ Չէ, պետք չէ, ես երկար եմ մնալու այստեղ։ Բա ո՞նց եք հետ գնալու։ Հետ քո գործը չի, գնա։ Բա այս ո՞նց են։ Լուսինե։ Հապա։ Ես գնում եմ բալես։ Պապ, այսօր երեխեքին հրավիրել եմ մեր տուն։ Դեմ չես, չէ՞։ Երկը դեմ չեմ։ Ձեզ բարի ժամանց։ Հաջողություն, պապ։
Աղա։ Ես Մուստաֆան եմ։ Մուստաֆա Ղազի։ Չեմ ճանաչում։ Չես ճանաչի, դու ճայել ես։ Տունը մեծ մարդ կա։ Կան։ Համեցեք։ Բարև խանում։ Բարև։ Ո՞վ ես։ Ո՞ւմ ես ուզում։ Ես ձեր հարևանն եմ, Ռաուֆ աղայի թոռը։ Ռաուֆ աղայի։ Մեր տունը ձեր տան կողքինն է։ Հիշեցի։ Մի 10 տարի առաջ էլ էիր եկել, դրսից նայեցիր, տանը գնացիր։ Առաջ էս տանը Օսկան աղայի ընտանիքն էր ապրում, չէ՞, ես իրանց թոռների հետ խաղացել եմ։ Օսկանի թոռը Մուրադը, իմ սկեսրայրն էր։ Անցյալ տարի մահացավ։ Նրա եղբայրները վաղուց քաղաք են տեղափոխվել։ Ոնց տեսնում եմ, դու ես քաղաքից։ Հա, Ստամբուլում եմ ապրում։ Ո՞ւմ ես ուզում։ Գյուղում կա որևէ մեկը, որ հիշի իմ ընտանիքին, իմ մորը։ Կարող է իմ սկեսուրը քեզ օգնի։ Հիմա հարևանների տանն է, Զուլֆիա կանչի։ Չէ, չէ, ես ինքս կգնամ, ջա, պետք չի։ Դու մեծ մարդ ես, ջահել հարսը, թող գնա։ Գնա կանչի։ Գնա պարավին բեր։ Սրան մինչև չբզես, տեղից չի շարժվի։ Թեյ դնեմ խմես։ Չէ, գործով եմ եկել։ Չէ, դե հոգնած կլինես, ճամփից ես եկել, մի կտոր հաց դնեմ քեր։ Ալո, այրիկ Դեմիրն է, դու որտեղ ես? Մեր գյուղում։ Ուզում ես գամ այդտեղ մենակ չլինես։ Չէ, չէ, հարևանների տանն եմ։ Չգիտեմ ինչքան կմնամ այստեղ։ Գամ միասին կվերադառնանք։ Չէ, պետք չի գալ, պետք չի։ Ես քեզ կզանգեմ, հա։ Դե լավ մնա։ Լավ։ Ես ոնց որ ֆիլմ են նկարում, հա՞։ Հա, Ղարաբաղի մասին ֆիլմ է։ Անունն է հետաքրքիր, մի վախեցիր։ Ինչ գիտես։ Ռեպորտաժ եմ տեսել երեկ, նույն դեմքերն են, նաև են էր Լուսինե Թովմասյանը։ Ասում են գլխավոր դերակատարն էլ Խորեն Ավրամյանի թոռն է։ Հետո։ Դե, հիմնական նկարները Ղարաբաղում են եղել, հիմա մնացել է արդեն Երևանյան հատվածը։ Պատերազմի մասին պետք է հիշել, լավ են մտածել։ Հորս ընկերը չէ, թուրքերը շրջափակման մեջ են գցել։ Մինչև մերոնք հասել են, դրանք արդեն գայլի պես աշխատած են եղել։ Հերս մի կերպ հակ դագաղով է ընկերոջը հասցրել Երևան։ Պիտի խնդրեմ մի փոքր հեռու գնաք ու լուր մնաք։ Հա, կներեք, իհարկե։ Ներեցեք, ես ճիշտ գիտեմ ֆիլմի անունը, մի վախեցիր։ Այո, լուր, խնդրում։ Մենք սպասում ենք այս ֆիլմին։ Տեսնես, պիտի կարողանան այնպիսի կինո նկարեն, որ Մալյանի կինոների պես հիշվող լինի։ Պիտի կարողանան։ Եթե ամեն մեկս մեր գործով զբաղվենք, ամեն ինչ լավ կլինի։ Ասում ես, այդ պատերազմին եմ մասնակցել, հա։ Հա, մինչև հիմա գիշերները երազ է տեսնում, ամբողջ գիշեր թուրքերի հետ կռվում է, ընկերների մեծ մասը Ղարաբաղում զոհվել են, ինքը իմ հերոսն է, ես նես պտյան եմ, որ ինքը հպարտանա ինձնով։ Լավ, ես գնամ, ավելի ուշ կհանդիպենք։ Անպայման, մենք այսօր տեղ ունենք գնալու, ոնց որ թե լավ քեֆ ալնելու գիշերը։ Ձեզ ուրախ ժամանց, գնաց։ Արամ, գրքերդ մեքենայից մեջ է, չես ուզում վերցնում։ Հա, ոնց չեմ ուզում, ես առանց գրքերի կյանք ունեմ, սպասի գալուս։
քո անունը Մուստաֆա՞յ է։ Հա։ Արդեն ասել եմ քո հարցին, ձեր հարևանն եմ եղել, ես ձեր ամուսնուն շատ լավ ճանաչել եմ։ Մուրադին։ Հա։ Մուրադին։ Մստի, մստի։ Հա։ Մուրադը Մուրադը անցյալ տարի մեռավ։ Արդեն ասել եմ։ Հետո ինչ անենք, որ ասել ես։ Ես էլ եմ ասում։ Քո ասածն ուրիշ է, հիմա ուրիշ։ Ես փնտրում եմ մեկին, որ կարող է իմ ծնողների մասին տեղեկություններ տալ։ Մուրադը կարող էր իմանալ։ Բայց դե Ալլահը տարավ։ 60 տարի։ Հաշտ համեր աշխապրել ենք։ Ինքը գնաց, ես մնացի։ Բայց Մուրադը ձեզ ոչինչ չէր ասել իմ ընտանիքի մասին։ Չէ, չէ։ Իմ մարդը տղամարդ էր։ Նա տենց բաներ չէր սիրում։ Լսեք, դուք Մուրադի հետ հասակակիցներ եք, չէ՞։ Դե ինչքան դուք գիտեք, ինքան էլ նա պիտի իմանար, էլի։ Մուրադի ծնողները կարող է հիշեին, բայց չկան, նրանք էլ չկան։ Բայց գյուղում չկա մեկը, որ կարող է հիշել։ Զեյնապ խանում է։ Զեյնապը, նա տենց բաներ լավ գիտի։ Որ տունն է։ Ձերինից աչ։ Ինչի համար, մենք ձեզ չօգնեցինք։ Նույնիսկ կարգին չհիրոսիրեցինք։ Բայց զարմանալի է, ինչպես է, որ դուք ձեր ծնողների մասին չեք հիշում ու հարևաններից եք հարցնում։ Շուտ են մահացել։ Սպանել են։ Ովքեր։ Հայերը։ Այ քեզ բնա։ Աղջի։ Ստեշյուն։ Ես մարդը գնում է։ Տար ճանապարհ դիշ, հա։ Մինչև չբզես, տեղը չեն շարժվի։ Վատ տղա չի ընկերդ, կարելի է վստահել։ Ասենք արդեն թուրք ռեժիսորի մասին, թե չէ։ Դեռ ոչ, հանդիպում ունի համալսարանում։ Ուսանողները հարցեր են տալու, Իլմազը պատասխանելու է։ Դանիելին էլ հրավիրի։ Ու ինչ։ Թող դա լինի Դանիելի ու Իլմազի առաջին հանդիպումը։ Թող ճանաչի, հետո մենք կբացատրենք, քայլ առ քայլ։ Լավ։ Քեզ միշտ հետս առևտրի են տանելու։ Ինչ լեզուն ես, ինչ լեզուն ես, օցին բնից կհանես։ Հա, քեզ բնից հանեցի։ Ում համար եմ սեղան գցում, երեխես վատ է, քանի օրա տրամադրություն չունի։ Քո պատճառով։ Ոնց ես կարողանում լուն ուղտ սարքել, իսկական Կոպերֆիլդն ես։ Լոլիկը տուր։ Լոլիկը բերեցի։ Լավ, եթե Դանիելը այդքան տարապում է, Գերմանուհի է, թող Գերմանուհի լինի, է։ Հա։ Հա։ Այդ աղջիկը միայն մի կողմով է Գերմանուհի։ Մորական կողմով։ Մորական կողմով ի՞նչ։ Հեչ։ Հեչ։ Ասա։ Պիտի պինդ նստած լինես աթոռին, որ ասեմ։ Դու ճիշտ ես։
Ժամանակը դաժան է։ Անողոք, ծերացանք, ծերացանք։ Հիշում ես, փոքր ժամանակ ինչքան էինք ձեզ կրտվում։ Բայց դու ինձ լավ նեղում էիր, հա։ Հիշում ես, հա։ Ոչ չէ, հիշեմ։ Բայց ես քեզնից նեղացած չեմ։ Ոչ թե պիտի նեղացած չլինես, այլ ուրախ լինես, որ հիշում ես։ Մեր տարիքի մարդիկ կան, որ խեկները թրծրել են, ոչ բան չեն հիշում։ Չէ, նեղանալու բան չկա։ Ուղղակի դու ինձ նայնից ուժեղ էիր, ուրեմն դու ճիշտ էիր։ Ապրես, այ իսկական թուրքը սենց պիտի լինի, ով որ ուժեղ է, այն էլ ճիշտ է։ Մերը սա, մերս արդեն մեզ էլ չի ճանաչում։ Հա, արդեն 100 տարեկան է։ Հա, բայց չգիտեմ ինչու, զգում եմ, որ ինչ-որ բան կհիշի։ Արի, արի, առաջ։ Բարև ձեզ։ Անցի նստի։ Մամջան, ինքը Մուստաֆան է, Ռաուֆ աղայի թոռը։ Դու Ռաուֆ աղային հիշում ես, չէ՞։ Հա, հա։ Ռաուֆ աղայի թոռն է։ Բարև Մուրադ, իսկ ո՞նց ես մեծացել։ Մամջան, Մուրադը չի, Մուստաֆան, Ռաուֆ աղայի թոռը։ Հա։ Հիշեցիր։ Հա։ Բայց դու ո՞վ ես։ Մուրադ, գնա Դիլարին ասա, որ ես շատ վատ եմ, ոտերս վրա չի գալի։ Ասա, թող ինքը գա ինձ տեսնի։ Մուրադ, լսեցիր ինչ ասեցի։ Կգնաս, չէ՞։ Լսեցիր, Մուրադ։ Հա, մամջան, հա։ Անպայման կգնա։ Դե ես քեզ ասեցի, հույսեր մի կապի։ Մերս ոչ մի բան չի հիշում։ Լավ, գնամ, ազնեմ կարս, տղես ընդեղին սպասումա։ Չէ, ոնց թե, ես քեզ տենց բաշ չեմ թողնի, կնիկս հաց մաց ասարքում։ Որակար եմ օգտայի, բայց պետք է մեկնեմ։ Վիրավորում ես։ Ախ, երկար ճանապարհ եմ գնալու, կերած եմ, հարց չկա։ Մուստաֆա, կներես իհարկե, բայց չեմ կարող չհարցնել, ես ինչ խաբար ա, ինչ ես ուզում, որ անպայման մեծերից մեկը քեզ ինչ-որ բան ասի, հա՞։ Մայրս հայ է, Օգտայ։ Հասուն հինգ տարի ապրեցի, նոր իմացա։ Ոնց, չէ, տենց բան չի կարա լինի։ Հա, հա, կարա, ես հաստատ գիտեմ, գյուղ գարու նպատակը այս ամեն ինչը պարզելն էր, թե ես ով եմ, հայրս ով է, նրանց ով է սպանել։ Կներս,
ոչ մի բանով չկարողացանք քեզ օգնել։ Հույսերդ չարթարացան։ Ճակատագրի դաշնությունն էլ նայ որ ոչ մի բան չես կարող փոխել։ Դու ես մեղավոր։ Շուտ գայր։ Ինչի՞ չէիր ավելի շուտ գալիս։ Ինչի՞ մնայի։ Հա՞։ Եթե շուտ գայիր, մեծերից մեկը ինքը կարող էր քեզ ամեն ինչ ասել։ Բայց չէ։ Դու քիթդ վերը իր ցցել։ Գյուղ չէիր գալիս։ Քեզ ամենից բարձրն էիր դասում։ Պատվիցը ցածր էր գազ, մեզ հետ սեղան նստես։ Ո՞նց կլինի, թուրքական բանակի սպա, հայտնի մարդ, քաղաքական գործիչ, գորշ գայլերի առաջնորդ, չէ՞։ Լավ, գիշերը մնա, առավոտը ճամփակը մնես։ Ինձ ամենաշատը տանջում է, թե որտեղ են թաղված ծնողներս։ Այդ գերեզմանը կա, թե ոչ։ Դու վաղուց գիտեիր, չէ՞, որ կոծնողներին հայերն են սպանել։ Հա, մանկուց գիտեի։ Բայց այստեղ մի գաղտնիք կա, հաստատ գիտեմ, մի գաղտնիք կա։ Ոչ մի գաղտնիք էլ չկա։ Մտքիցդ հանի ու հանգիստ ապրի։ Երևի դու ճիշտ ես։ Սուլթան Համիդի մայրն էլ էր հայ, բայց դա նրան չխանգարեց հայկական արյունալի ջարդեր կազմակերպել։ Հայրս իր մորը պաշտում էր, մոր կերպարը միշտ նրա սրտում էր։ Մորը հայերն են սպանել, հայերը։ Մենք այդպես գիտեինք, մենք այդպես ենք իմացել։ Ինքն էլ է այդպես իմացել։ Իր կյանքի ողջ փիլիսոփայությունը կառուցված էր իր կյանքի ամենավշտալի կորստի վրա։ Մարդիկ, ուրախ, երջանիկ, բա։ Մտքի ազատության ու կապանքներից ձերբազատման ժամանակաշրջանը։ Իսկ ինչով են վատ մեր ժամանակները։ Մեր ծնողները մեզ այդ ազատ են ապրել։ Հայք։ Ահա հայրս, իր կյանքի ճշմարտությունն իմանալու վերջին հույսը կորցրած հուսահատ հիվանդ, բայց զինվորին վայել արժանապատվությամբ։ Վաճում եմ վարձել երաժշտություն։ Այո! 2 3 4 5 6 7 8
էս վիճակում մի քիչ շատ չեն տեղաշարժերդ։ Քեզ հիմա բժիշկ է պետք, բժիշկ։ Դու 700 կիլոմետր ճանապարհ ես անցել։ Ես ոչ մեկին ոչ մի բան չեմ ասել։ Բայց քեզ պետք է ասեմ։ Ձեր տատը հայ է։ Չհասկացա, նորից։ Դեմիր, իմ մայրը հայ է։ Ու այդ ոնց իմացար։ Հա, երևի գյուղում ինչ-որ բան են ասել, հա։ Այդ ամեն ինչը, հայրիկ, կարող է բամբասանք լինել։ Սոֆիայում էի, անձրև էր գալիս։ Դուրս դեի, տուն կար, ներս կանչեցին։ Պարզվեց, որ հայի ընտանիք էր։ Հարցը օրորոց հային էր երկում երեխուն քնածնելու համար, մոտեցավ, որ լսեմ։ Ոտքերս թուլացան ու ուշաթափվեցի։ Հիշեցի, մորս երկն էր, ճանաչեցի, մայրս այդ երկն էր երկում։ Բայց հնարավոր չի, որ մայրդ մի տեղից լսել է ու սովորել։ Հիմա շատ երկեր կան, որ թուրքերն են երկում, հայերն են երկում, ու ամեն մեկն ասում է այդ երկն իմն է։ Չէ, Դեմիր, հնարավոր չի, հնարավոր չի։ Ինչու հնարավոր չի, հայրիկ, Անադոլում հայերով լիքն է, կարող է հարևանի տանն է լսել ու… Օրորոցային միակ երկն է, որ մայրերը մայրենի լեզվով են երկում։ Լավ, բայց այսքան տարի ոչ մի անգամ այդ երգը չես հիշել։ Երբեք մտքի չի եկել այդ երգը։ Այդ ո՞նց եղավ, որ դու հենց նոր հիշեցիր։ Դեմիր, Դեմիր, ես ինձ միշտ ուժեղ մարդու տեղ եմ դրել։ Հույսով եմ, որ հիմա մեղադրական չեն քո խոսքերը իմ հանդեպ։ Ախր մորս դեմքը հիշողությանս մեջ, ուշոտ է երազիս մեջ աղոտ է երևում։ Ու հետո պապս էլ միշտ նույն պատասխանն է տվել ծնողներիս մասին հարցին, Ալլահն է տարել նրանց։ Ու վերջ, վրեժի զգացողությունը այնքան ուժեղ էր, որ իմ յուրաքանչյուր սխրանքն ու սխալ հայի հանդեպ ատելությունից է ծնվել։ Հիմա ստացվում է այնպես, որ ես ինձ եմ ատել, մորս եմ ատել, և ձեզ բոլորիդ։ Չեմ ես կեզ բերում մենից ծաղիկներ։ Անկեղծ… Արա, միրով, ուսապարկս դրականս էլ։ Անկեղծ… Գուցե քեզ ստնտու է կերակրել, հայրիկ։ Գյուղերում դա ընդունված երևույթ է, ծնող մայրը կատ չի ունենում, մի ուրիշ կին է կերակրում, ու գուցե հենց այդ կինն էլ հայ է եղել։ Չէ, չէ, դա չի միամացնում իմ ցավը։ Ստացվում է, որ ես հայի կատ եմ կերել։ Չէ, չէ, Դեմիր, մայրս էր երգում, ես այդ հնչյունների տակ եմ քնել։ Ես չեմ հիշում նրա դեմքը, չեմ հիշում նրա ջերմությունը, բայց հիշում եմ այդ մեղեդին, հա։ Քաղցած չես, մի բան պատվիրենք։ Ախր, ես ինչով եմ զայրացրել Ալլահինը։ Ես իմ կյանքը նվիրել եմ Թուրքիային։ Ես գյավուր չեմ, ես Մուստաֆա Ղալին եմ, ես Մուստաֆա Ղալին եմ, ես թուրք եմ, ես մաքուր թուրք եմ, ես ուրիշ ոչինչ չեմ ուզում լինել։ Ուզում ես դուրս գանք մաքուրոտ։ Հա, գնանք։
Տարածաժամանակ այն դաշտն է, որտեղ տեղի են ունենում բոլոր գործընթացները։ Տարածաժամանակն անկախ է դիտորդից, թեև յուրաքանչյուր դիտորդ կարող է ընտրել իրեն հարմար մետրիկական կոորդինատային համակարգ։ Երկրագնդի տարբեր կոորդինատներում գրեթե միաժամանակ իրար անծանոթ մարդիկ զուգահեռ իրականություններում իրենց կամքից անկախ ակտիվացնում էին մի պրոցես, որտեղ բոլորն այլևս ունեին իրենց հատուկ դերակատարությունը։ Տարածության և ժամանակի մեջ մասնիկի հետագիծն անվանում են համաշխարհային գիծ։ Չեմ հասկանում ինչու ոչ տատս, ոչ էլ պապս մորս մասին ոչինչ չեն պատմել։ Իսկ խորդ մասին պատմել են։ Ոչ հորս, ոչ էլ մորս։ Դե կարծում եմ ամեն ինչ չի, որ երեխային կարող ես պատմել։ Հա, ճիշտ ես, բայց այն ինչ որ 5 տարեկան հասակում չէի կարող հասկանալ, 15-ում կարող էի։ Ինչու ոչինչ չեն ասել։ Ոչինչ չեն պատմել, ինչու։ Ուրեմն մի գաղտնիք կա։ Դե, հա, երևի։ Մեռնելուց առաջ անպայման պետք է պարզեմ, անպայման պետք է իմանամ։ Սուլեյմանին ինչ ասես, հայրիկ։ Նա շատ ավելի ծանր կտանի։